բոլորիս է վերաբերվում։ Եթե մեկը պատասխանը չի ստացել, մեկը չի զգացել Տիրոջ ներկայությունը, մեկը չի վայելել, մեկը իրոք որ Տիրոջ փառքը չի տեսել, բայց ելի մի հուսադրեք։ Թեկուզ այս վերջի պահին էլ Տերը կարող այցելել, որ տեսնենք Տիրոջ փառքը։ Եղբայրներ քույրեր, Տերը ոչ մի անգամ չի ուշացել, չի էլ ուշանա։ Ամեն բանի ժամանակին անում։ Ում կյանքում անում, ով որ սրտանց է փափագում։ Բոլոր դարերում, բոլոր ժամանակներում այն հավատացյալը, որը սրտանց կանչել է Տիրոջ անունը, անկախ վիճակներից, անկախ տկարություններից աղաղակել է, սրտանց աղաղակել է, եւ Տեր անտարբեր իր կողքով չի անցել։ Ինչպես Բարտեղմոսի, ինչպես շատերի կողքով։ Եղբայրներ քույրեր, աղոթք կա, աղոթք կա, թույլ աղոթք է, վերջը աղոթք կա, որ մարդը կանչում է։ Լրիվ հույսը Տիրոջ վրա է դրել, լրիվ, ամբողջովին, եւ Տերը պատասխանում է։ Տեսնենք այստեղ ինչ ասում առաքյալ իմ համար եւ ձեզ համար։ Եկեք ուշադրություն դարձնենք։ Սա գրված է փաստորեն Հռոմացիների 13-րդ գլուխ 11 խոսքից 13-11-ը։ Եվ այսպես ըրեք, դրանք ինչ ասում։ Իմ համար, ձեր համար։ Գիտնալով այս ատեն, որ հիմա ժամանակ է մեզի քնից արթնանալու, որ քնից, գիշերվա քնից, հոգևոր քնի մասին է խոսքը, արթնանալու, քնից արթնանալու, վասնզի հիմա մոտ է մեզի փրկությունը, քանտ այն ժամանակ, որ հավատացինք, շարունակությունը, գիշերը շատ անցել է ու ցորեկը մոտեցած է, գիշերը շատ անցել է, ցորեկը այսինքն առավոտվա կոմը մոտեցել է, դրանք ինչ ասում։ Ուստի մեկ դինենք խավարի գործերը ու մեր վրա հագնենք լույսով զենքերը։ Ես մի քիչ հետո կանգ առնեմ դրա վրա։ Որպես թե ցորեկ ատեն, պարկեշտությամբ տտինք, ոչ թե անառակություններով ու գինովությունով, ոչ թե խառնակ անկողիներով ու պղծություններով եւ ոչ թե հակառակությունով ու նախանձով, եկեք այդ հայլին օգտագործենք հիմա, տենակ ում կյանքում այս բաները կա, հապա ձեր վրա հակեք Տեր Հիսուս Քրիստոսը ու մարմնի խնամքը մի տանիք ցանկությունների համար, Տեր Հիսուս Քրիստոսին հակները դա հանդերձ չի, այսօր հակնենք, վաղը հանենք եւ հակնենք, Քրիստոսը մեր մեջ, վաղը այսօր լինի, վաղը չլինի, չէ։ Այստեղ ուզում եմ անդրադառնալ 12 խոսքը, գիշերը շատ անցել է ու ցորեկը մոտեցել է, մեկ դեն ենք խավարի գործերը, մեր վրա հակնենք, առաքյալ չասեմ ձեր վրա, այսինքն ասում եմ ես էլ, մեր վրա հակնենք լույսո զենքերը, այդ ինչ լույսո զենքեր են, եղբայրներ քույրեր, որովհետև սովորաբար Պողոս առաքյալը բացատրում է, աշխարհում զենքեր կան, սպառազինություն կա, հավատացյալի համար ուրիշ սպառազինություն։ Դրա համար ուզում եմ անդրադառնանք, որ սա գրված է Եփեսացիս 6:10։ Եփեսացիս թուղթ 6:10 գրած է։ Առաքյալը բացատրում է, եկեք դրա վրա ուշադրություն դարձրեք, խորը։ Եփեսացիս 6-րդ գլուխ 10 խոսքը։ Ալ ասկետև եղբայրներ, վերաբերում է բոլոր քու եղբայրներին։ Զորացեք, տենակ ինչ է զորանալ է։ Տերոջ շնորհով եւ անոր զորությանը, կարողությունով ձեր վրա հակեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարող լինեք սատանայի հնարքներուն դեմ դնել, վասնզի մեր պատերազմը արյունի ու մարմնի հետ չի, արյունի մարմնի հետ չի մեր պատերազմը, իրար դեմ չի պատերազմը, եթե սովորաբար ձեր մեջ կա պատերազմը, տան մեջ կա պատերազմը, իրար դեմ դուրս եկեք հակառակությունները, եթե այդ պատերազմը չէ, դե մարմնավոր է, հապա իշխանություններու, պետություններու հետ, եւ այս խավար աշխարհի իշխաներու հետ, խավար այդ իշխաներու հետ, երկրավորներու մեջ եղող չար ոգիներու հետ, երկնավորներու հետ եղող չար ոգիներու հետ, Աստծո համար ձեր վրա առեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարող լինեք չարության օրը դեմ դնել, ոչ թե պարտվել, ոչ թե տուժել, դեմ դնել, ամեն բան լմեցնել հետև հաստատուն կայնել, ուստի ձեր տեղը կայնեցեք, մեջքերնիդ ճշմարտությամբ ամրացնելու,
որ մենք ճշմարտության մեջ ապրում ենք, ունենք մեր կամրությունը, ու արտարության զրահ հագնելով, ու ոտներուդ հագնելով խաղաղության ավետարանի պատրաստությունը, եւ ամեն բանի վրա հավատքի վահան առեք, հավատքի վահան է դա, պատերազմողը պետք է ունենա հավատք, վահանը դա հավատքն է, որով կարող պետք է լինա չարության օրը, ամեն կրակոտ նետերը մարել, այդ նետերը քեզ չի ասնի, եթե վահան ունես, այդ փրկության սաղավարտը, առեք ու հոգի սուրը, որ Աստծո խոսքն է, ամեն աղոթքով, խնդրվածքով ամենատին աղոթք գրեք, հոգիով եւ այս բանի վրա հսկեցեք կատարյալ հարատեվությամբ գրված է ու աղաչանքով բոլոր սուրբերի համար։ Տեսեք, աշխարհում Պողոս առաքյալը որտեղից է վերցել դա։ Սուրբ ոգին բացել է, տեսեք, այն ժամանակվա սպառազինված մարդիկ ոնց է պատերազմել, մարմնավոր ձևով։ Այդ նույն զենքերը պետք է հավատացյալ ունենա, ոչ թե մարմնավոր, հոգևոր։ Ինչ կնի պատերազմող առանց սրի պատերազմի, որ Աստծո խոսքն է գրած։ Աշխարհի այն ժամանակվա առանց վահանի ոնց կարող է պատերազմել, առանց սաղավարտի վնաս կրի, եղբայրներ քույրեր։ Հիմա Տերը մեզ հորդորում է, որ մենք էլ սպառազինվենք։ Այստեղ ձեր մեջ ունական հոգիներ, որոնք սովորաբար իջոք որ մտքեր ձերը տարապում են մտքերով վատ մտքերը գալիս ընդունում տանջում են իրանք տանջում են։ Եղբայրներ քույրեր, ինչ է գրված սաղավարտը դա հույսի սաղավարտ է, հույսի։ Եթե դու վան ունես այդ կրակոտ ուզում հազարակ կա, մեկը քեզ չի հասնելու, եթե կպնելու վահանին գնելու է, քեզ չի վնասելու։ Սուրը որ կա դա Աստծո խոսքն է, որ դու դրանով պիտի պատերազմես։ Տեսեք, Տեր Հիսուսին սատանա մոտեցավ Աստծո խոսքով, բայց Աստծո խոսքով էլ պարտվեց։ Իմ խնդրվածն է ձեզ։ Մի հատ քույրերից մեկը ինքներ հուսալության մեջ, կա ձեր մեջ այդպիսիները։ Ես բաներից այդ կորոնան, եսի միջերը ոնցածած, շփոթվել, խառնվել է, սկկմնի, սենց կլեն։ Հենց որ մտք ընտրեցիր, ատեն գալիս է։ Հենց որ տեղ տվեցիր մեր Գևորգ եղբայրը գիտեք ինչ ասում։ Հենց ընդունեցիր սատանան սամասվարա բերել, ինքա շատ։ Ինքա գլեցի գլոտ կորը։ Մի ընդունի։ Այդ քույրիկը գլի շփոթության մեջ, վերջերս դες արի տեղավ։ Ասում են կան վիճակի մեջ ենք էլ։ Երբ որ սկսեցի անկեղծ աղոթք կանել, անկեղծ աղոթք։ Տերը խոսեց ասեց, քո միջին աշխարից մեծ է։ Քո միջին աշխարից մեծ է։ Էդի չես վախենում։ Ու ասեց ես ձեզ հետ եմ իջավ աշխարհի վերջը։ Մենք հավատանք թե չհավատանք։ Եղբայրներ քույրեր, հավատքը տալիս հաղթություն։ Հավատքը հաղթում է աշխարհին։ Ինչ է նշանակում աշխարհին։ Ինչ որ աշխարհի մեջ կա որոգատներ, փորձություններ, դժվարություններ, հիվանդություններ, ես ինչպեսի բաներ հաղթում է։ Հաղթում է։ Տերը խաչի վրա ասեց ամեն բան կատարվեցավ։ Եվ գրված ամեն իշխանություն իրան տրվեցավ երկրում երկրի վրա։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, նորից եմ կրկնում, կարևոր է հավատացյալ, դու հավատա իր խոսքին։ Այդ խոսքը քեզ հաղթություն կտա։ Այդ խոսքը, եթե խավարի գործեր կա, շուտ հանի հակի լուսո զենքեր հակել, լուսո զենքեր հակեցի, հակա ոչի չի անեն։ Շատ տարին առաջ մի հատ եղբայր տեսիկ խմով իր համար հոգս է վերցնում։ Ասում եմ աղոթք կանեմ, տենամ ինչ կլինի ինձ համար, տենակ ինչ կասի։ Եվ որ Տերը ցույց է տալիս այդ իրանք չգիտեն ինչ հոգս է։ Քույրես մեկն ասում է մամկա եղբայր, մի հատ եղբոր տեսա, չճանաչեց այդ եղբորը, դեմքը ցույց տվեց։ Դուրս էր գալիս մի հատ պատերազմից, մի հատ դաշտավայր, սատանայի լեգիոները կռվում էին։ Երբ որ ինքը պատերազմում էր, բայց սպառազինություն չուներ, գալիս էր ամեն անգամ վիրավորված, վնասված։ Մեկ անգամ, թե երկու անգամ, քան անգամ, մեկը Տերը կանգնեց ու ասեց, ցույց տվեց այն սպառազինությունը, որպես միջեմա կարտացի, վանը, սուրը, սաղավարտը, ասեց զավակս, այսի հակի որ պետք է պատերազմես։ Այդ եղբայրը հակավեց զենքերը, երբ որ դուրս եկավ, սատանա լեգիոները որ տեսան սպառազինված հավատացյալին, սաղ փախան, ոչ մեկը չպատերազմեց։ Եղբայրներ քույրեր, էսի ինչի համար եմ ուզում ասել, որպեսզի հավատքի ժողովուրդ հավատանք, ինչ որ դժվարություն կգա հավատքով դեմ դնեք։ Մի հատ քննություն արեք, տեսեք, արկել, խոչընդոտ չկա։ Ինչի է գրված։ Մոտեցեք Աստծուն, հետո ինչ է գրված, հակառակեցեք։ Նշանակում հակառակենալը ո՞րն է, որ դու իրան չես ընդունում, մերժում ես իրան, մտքերը չես ընդունում, լրիվ մերժում ես։ Գրված է ինչ անի, պետք է փախնի քեզանից։ Չասեմ կողքը պետք է կանգնի, պսպս ականջի։ Գրված է քեզանից պետք է փախնի, բայց չի գրված քանի կիլոմետր պետք է փախնի, բայց պետք է փախնի։ Եղբայրներ քույրեր, շատ կարևոր է ինձ համար, ձեզ համար, որ մենք հավատքով ապրենք այս երկրի վրա, այս չար աշխարհի մեջ։ Հիմա տեսնենք այստեղ հոբն ինչ ասում։ Դրանք ինչ հետարքի բան է գրած մեզ համար։ Եթե դեպքեր կա, որ Աստված թույլ է տալիս հիվանդություն, նպատակ ունի, սիրում է Տերը։ Տերը թույլ է տալիս, ոնց ասած, որպեսզի հավատացյալ ինչ անի, դրանով խրատվի,
ու մաքրվի ինքը ու դրանից ազատագրվի։ Տես ինչ ասում։ Հոբի 5:17-ը, Հոբ 5-րդ գլուխ 17 խոսքը։ Ահա Երանի այն մարդը, որ Աստված խրատ է, վտանգիր է։ Էդ էլ երանություն է։ Ասում է Երանի այն մարդուն, որ Աստված խրատում է։ Ուրեմն ամենակարողի հանդիմանությունը մի անարգիր։ Երբ որ քեզ խրատում է հանդիման, մի անարգիր, նպատակը լավ նպատակի մարամ, շիտկվելու մար, ուղղվելու մար, մաքրվելու մար, մի անարգիր։ Վասնզի ինքը գվիրավոր է, տենանք հետո ով է փաթաթում։ Ինքը գվիրավոր է ու կփաթաթ է։ Տիրոջ վիրավորվածը մարդը չի կարանա, պրոֆեսոր չի կարող բանել։ Կզառնե ու իր ձեռքերը կբուժեն։ Ինքը խփում է իր ձեռքերը պետք է բուժեն։ Երեմիայի մեջ ասում է Իզուր դեղերդ մի շատացրա։ Մի շատացը, բալասան չկա։ Էդի չկա, եթե Տերը թույլ է տվել, Տերը պետք է ինքը անի։ Ինքը խփելը պետք է ինքը փաթաթ բանանի, ինքը վիրավորը պետք է ինքը բուժի։ Երբ որ Տերը թույլ է տվել խրատի համար, եղբայրներ քույրեր, շարունակությունը տնակում ավարը դրանց։ 6 նեղություններ քեզ պիտի ազատե։ Եթե ումն է վերաբերում, ինձ թե ձեզ էլ է վերաբերում։ Բոլորս է վերաբերում։ 6 նեղություններ պիտի ազատե, իշխանությունը տրված հավատացյալին։ Եվ 7-րդին քեզ չարի, պիտի չդիպչի։ Առաջինը կարդում ենք։ Սովի ժամանակ քեզ մավանը պիտի ազատե։ Վաղ որ սովելին խոճապի չմատնվեք։ Չասեք վայ մեռանք, որ սոված գերեզման գնա։ Չի ասում։ Սովի ժամանակ բան չանեք։ Նորից եմ կարդում այստեղ։ Սովի ժամանակ քեզ մավանը պիտի ազատե։ Առաջինը։ Երկրորդը, պատերազմի մեջ սուրի ձեռքեն։ Պատերազմի մեջ սուրի ձեռքեն։ Մյուսը, լեզվի խարազանին ապով պիտի լինես։ Լեզվի խարազանին, այդ ի՞նչ է նշանակում լեզվի խարազան։ Մարմի խարազան կա, բայց լեզվին ո՞րն է։ Կարակ ասեք։ Հե՞։ Այդ ի՞նչ է նշանակում լեզվի խարազան։ Երբ որ քեզ վիրավորում են անմեղ տեղ, քեզի անարգում են, քեզի վատաբանում են, դա լեզվի խարազանը։ Լեզվի խարազան ապով պիտի լինես։ Սրտիդ մոդիկ չես ընդունում։ Արեցին գնաց։ Ասեցին բան տեղ չդրեցին։ Իսկ ոմանք ներս են գցում։ Ինչքան կարակ ներս գցեք, դենակ ձեր վիճակը ինչ կլինի, հե՞։ Շուտ ներս մի գցեք։ Լեզվի խարազանից ասում է Տեր ապով պիտի լինես, քո վրա չի ազդելու։ Եղբայրներ քույրեր չի ազդելու։ Նորից եմ կարդում։ Լեզվի խարազան ապով պիտի լինես։ Կործանումի գալու ժամանակը, կործանումը որ գալիս է, հավատացյալը գրված է, անկե պիտի չվախենաս։ Կործանումի սովի վրա ինչ պիտի անես, պիտի ծիծաղես։ Կործանումի սովի վրա պիտի ծիծաղես։ Ոչ թե խոճապի մատնվես։ Երկրի գազաներին պիտի չվախենաս, որ այդ քեզ չի կան կարա վնասել։ Երկրի գազաները չեն կարա իշխանություն չունեն քեզ մոտնելը։ Քանզի դաշտի քարերի հետ դաշինք պիտի ունենաս։ Ինչ է նշանակում դաշինք։ Կապուտի ունենաս։ Երկրաշարժ կնի, փոթորի կնի, քամի կնի, կործանում կնի, գդված է։ Դաշինք նշանակում է Աստված թույլ չի տա որ քեզ մոտնան։ Ու դաշտի գազաները քեզ այդ խաղուճամ պիտի վարվին։ Ու պիտի գտնաս որ քո վրանիդ մեջ, քո տան մեջ, այսինքն հաջողություն կա, քո բնականին այցելություն պիտի անես ու բանը պակասություն չի պիտի գտնես։ Ու պիտի գտնաս որ քո զավակները շատվոր եւ քո սերունդը երկրի խոտերի պես պիտի լինեն։ Աղեկ մծիրացած գերեզմանը պիտի մտնես։ Ցորինի խուրձերու դեզի պես որ ժամանակին դիզվի։ Ահա մենք այս բաները քննեցինք ասում է։ Այսպես է։ Մտի կրե եւ անոր ու քոկտիտ համար գիծի զանիկա։ Մենք ասում ենք քննեցինք այդպես էլ կա, ճիշտ է դա։ Իրականություն է, որ քոկտի համար գիծի նրան։ Եղբայրներ քույրերիս գրված հավատացյալի համար։ Եկեք հիշենք Տիրոջ խոսքը, որ Տերն ասեց, դա մենակ առաքյալին չի վերաբերում։ Եղբայրներ քույր ինձ է վերաբերում ձեզ։ Ասեց ես տալիս եմ իշխանություն։ Ինչ իշխանություն է տվել։ Ինչ արնեք, իրար ոտը տրորելու, իրար անարգելու իշխանություն է տվել մեզի։ Գրված է ես տալիս եմ իշխանություն։ Սատանայի 20% զորության վրա ո՞նց է գրած, ո՞վ հիշում։ Ո՞նց է գրած, քույր հիշում եք։ Ո՞նց է գրված, միջև չգիտեք, 100%։ Սատանայի բոլոր զորության վրա բոլոր մի մասիկ չի մնում։ Կող կրտելու գրված է, կող կրտելու Տիրոջ անունով։ Մահաբերթունը ձեզ չի վնասի, օծերի կարժին պիտի քայլեք չպիտի վնասի։ Ես շատ տարիներ հրազ եմ տեսել։ Այն հայտուճա մեջ որ գրված է, ձիերը որ պոչերի վրա կարիճների դման հայտոց կար։ Մարդկանց խայտում էին, մարդկանց վրա իշխանություն ունեին, անավատների վրա, բայց ես քայլում ինձ ոչ մեկ չի մոտեցավ։ Ես քայլում եմ համարձակ, ոչ մեկը ժողովուրդ խառնված տագնապի մեջ է, փախնում էին, բայց չեն կարող բարձրացնել։ Բայց ես քայլում եմ վրա մեկը չկար, իշխանություն չուներ մոտենալու։ Եղբայրներ քույրեր, նորից ուզում եմ իշացնել Տիրոջ խոսքը։ Ես ձեզ հետ եմ։ Մեկի մասի չի ասում, ձեզ հետ եմ, միջև աշխարհի վերջը։ Իմ խնդրվածն այսօր, թող այսօր լի բժշկության օր։ Նրանք, որոնք մտային հիվանդ են, որոնք մտքերի մեջ են տանջվում,
որոնք կասկածներ են տունում։ Ահա տեսակ հարևանը սենց արեց, ահա տեսեք, բայց դες բան չկա։ Տեսակ է սենց արեց, մտք է տանջվում է։ Եղբայրներ քույրեր, հետո ինքը գիտի որ խափնված է, էլ նորից խափնվում է։ Ինքը գիտի որ բան չկա տեղ։ Էլի մեկը տեսա նորից ընդունեց։ Լավ ինչ է ձեզ տանջում, Մեր միջին աշխարհից մեջ է, դա Սուրբ Հոգին է։ Սուրբ Հոգին է, դա մարդկային հոգին չի, Սուրբ Հոգին է, որը դրել Տերը մեր մեջ։ Եկեք այդ հավատքը պետք է մի քիչ օգտագործենք։ Անկեղծանանք Տիրոջ առջև սրտերը բացեք։ Անկեղծորեն սրտերը բացեք։ Սրտի խորքից աղաղին Տիրոջը, ների Տեր։ Ես ավելի շատ մտքեր եմ տեղտվել, թե քան խոսքերի կենտանի հարուճան զորությանը։ Այն հավատացյալը, որ սրտանց ընդունում է, բժշկությունը գալիս է։ Ինչի՞ մարդերն ասում են քո հավատքը քեզ բժշկեց, քո հավատքի պես լինի քեզ, ինչպես հավատացին այնպես թող լինի քեզ։ Ինչ մեծ է քո հավատքը Իսրայելի մեջ, այդպես հավատ չկտա։ Տեսեք ինքը ինչ ասեց Տեր ասեց, շները սեղանի տակի փշտանքներից օգուտ ունեն, դեղից բաժին ունեն, փշտանքներից է, բայց ընդեղից ունեն բաժին։ Ինչ մեծ հավատք ունես ով կնիկ։ Ասա ստացա պատասխանը։ Եղբայրներ քույրեր, երևույթը այսօր շատերին խափում է։ Երևույթը։ Վիճակը խափում հավատացյալներին։ Եկեք ապավինենք Տիրոջը, կարճեք Տիրոջը։ Գիտեք, մեղքել էին հավատացյալի կյանքում, որ Տիրոջ սիրո վրա կասկածում։ Իսրայելը դրա պատճառով անապատ մեջ մնգավ։ Տիրոջ սիրո վրա չի կարելի կասկածել, չի կարելի, մի կասկածեք։ Նա իր որդին տվեց, միշտ հավանեք էդի։ Նա որ քո որդին տվեցին, այլ ինչը չի պարգևի, ինչը չի անի։ Եղբայրներ քույր ամեն բան կանի, երբ որ մենք հավատում ենք, երբ որ բռնվելու տեղ չունենք մենք։ Գալիս այս օդ իշխանը, Հիսուս ասեց, ին վրա ոչինչ չունի։ Օդ իշխանը բռնվելու, պետք է նես անենք բռնվելու տեղ չունենա։ Եվ Տիրոջ հրաշքը տեղի կունենա։ Հիմա եկեք դա անկեղծ սրտանց աղոթքով կանգնենք Տիրոջ առջև տեղ տանք Տիրոջը։